Կանաչապատում քաղաքի ամբողջ տարածքով 50,000-ը գերազանցող ավելի քան 6 ծառատեսակի դալարշիվերը կգտնեն իրենց տերերին եւ արմատներ կարծակեն հիմնական հողում։ Բոլոր հիմնար ծառայություններում մարզպետարանի կրթության բաժնի, բոլոր դպրոցների, բոլոր նախակրթարանների, առողջապահության բոլոր հիմնարկներից են գալիս, ահագին արդեն ահագին տարվել է, բերվել են շուրջ 50-52,000 տնկիներ տարբեր տեսակի, ուրեմն արծաթափել բարդիներ, հացեն Bardeni, eto Tahkeni, ուրեմն կա նաև բերյոզի, բերյոզվի տնկիներ եւ ահագին մեծ քանակությամբ 120,000 քանակությամբ թփեր։ Երել են քողին պահենք, թվե վրեն ծածկել են, արմատներ ծածկել են, որպեսզի չչորանա։ Մետանեն մարդիկ դտանեն, տնգեն ջերեն անմիջապես 100% բռնող ծառներ են։ 100%-ով կամրանան այն դեպքում, երբ տնկիների նկատմամբ տարվի համապատասխան խնամք։ Խնդիրը միայն նրանում չէ, որ տնկիներն ու թփերն անվճար են բաժանվում։ Դրանք ինչպիսի ոգևորությամբ որ տարվում են, նույնպիսի պատասխանատվությամբ էլ պետք է խնամվեն, ասում է Գյումրու քաղաքապետարանի նորաբաց համատիրությունների մոնիթորինգի բաժնի պետ Շիրակ Շահնազարյանը։ Նաև ցերկ բերման աշխատանքներում ենք օգնել մեր բաժնի աշխատողներով, ուստի նաև բաժանման նպատակին տեղ հասնելու նաև որ տնկվեն դրանք եւ խնամվեն, այդ իսկ կտրվածքով հաջիկով կազմակերպում ենք նաև այդ աշխատանքները։ Չկան կանանչ գոդինջա լինի մեր քաղաքում, այնքան մենք կշահենք, մեր երեխաները կշահեն։ Այսօր տանելու ենք դեկորատիվ ծառեր եւ տնկելու ենք մեր գրադարանների շրջակայքում։ Հուսով ենք, որ կխնամենք եւ այդ ծառերը ժամանակին կծառայեն մեզ։ Մի շարք կազմակերպությունների ներկայացուցիչներից զատ բաժանվող տնկիներ ու թփեր վերցնելու ցանկություն էին հայտնել նաև անհատ քաղաքացիները։ Այս քաղաքացիները բոլորը իրենք են մոտեցել, խնդրել, տանում են իրենց բակերում, իրենց փողոցներում կազմակերպելու այս լավ աշխատանքը, լավ կանաչապատման գործերը։ Ծառատնկման գործընթացի մասնակիցներն ընդհանուր առմամբ գոհ էին, բայց դժգոհողներ էլ կային։ Թիվ 27 նախակրթարանի բակապահը մրգատու ծառերի շիվեր տանելու մտադրությամբ էր եկել։ Ես մրգատու ծառեր գուզեի, հիմի չկա, մեր 5 հասալով 5 ադետեղց, որտեղ երեխաներին պետք է ուշկամբոտ բան փակելու համար, հիմի ես սրանք տանեմ, որտեղ տեղը չկար խպեմ, ես եկել էի սալորի և դեղցի համար, դեղցենի, չկա, հա, դեկորատիվներից երևի մենակ թպեր վերցրեմ ցանգապատների տակ խպելու համար։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։